Սեբանալըջում 36 օր տևած Սիգի զվադերման ընդհացքում, որսի արկելքի ժամկետն ավարտվել է, ոչ միայն լճում ու հարակի ծառեվտրի կետերում, այլև շուկաներում խստացված ստուգայցերի ընդհացքում դեկտեմբերի 15-ից հունվարի 20-ն ընկած ժամանակահատվածում ավելի քան 1 տոննա սիգե արգրավել։ Այս ընդհացքում արգրավել է 1345 կիլոգրամ թարմ սիգ տեսակի ձուկ, համեմատության համար ասենք, որ անցած տարի Տարվա համեմատ կրգնակի ավելացել։ Անցած տարվա համեմատ ավելացել են նաև հայտնաբերված զգնորցական ցանցերի խեցգետնաворսիչների տիվը։ 161 ցանցի փոխարեն հայտնաբերվել է 171-ը, 52 խեցգետնաворսիչի փոխարեն 95-ը։ Թվերի ավելացումը տեշչությունն ցածադրում են գերատեսչությունների համակարգված աշխատանքով։ Մասնակցել են 7 գերատեսչություններ։ Օտվում նաև ոստիկանություն, թիմ մարմիններ, ՍԱՏՄ, բոլորը միասին կատարել են նույն աշխատանքը եւ այս տարի ավելի խիստ է եղել վերահսկողությունը։ Արգրավել են նաև 10 կիլոգրամ ծկնկիտ։ Նույնիսկ Սևան ազգային պարկի նավի վրա հարցակումներ ազգային պարկի աշխատակիցների հետ ընթարումներ են, են եղել։ Բոլոր նյութերը փոխանցվել են իրավապահ մարմիններին։ Եղել են նաև դեպքեր, որոնք քրեական պատասխանատվություն են ենթադրում։ Գոստիկանության մարզային վարչության եւ յենթակա ստորաբաժանումներից 4 դեպքով կազմված փաստաթղթերը փոխանցվել են քննչական կոմիտե։ Պաշտոնատար անձի օրինական ծառայողական գործունեությանը միջամտելու համար նախաձեռնվել է քրեական վարույթ։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ Լորենս Գրկի 89-րդ հոդվա իհատկանիշներով 13 վարույթով որոշում կկայացնի մնապահպանության եւ ըnderքի տեսչական մարմինը։ Այս դեպքում տուգանքի չափը 50.000-ից 100.000 դրամ է։ Բայքոստանդյան Ժիրայր Հաբեթյան լուրեր